Հյուսիսային կողմն աշխարհի առատություն թողել է, ոսկի ծովուն մեջ ծորյանի հավետ լողաթող գերանդին, ու լայն անվան նաղուներուն երբ բացվի, բերկրություն թողել է։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում արևմտահայերենը մայրենի լեզվի կարևոր բաղադրիչ է։ Ցուցումը երբեմն ուսուցչին անակալների առաջ է կանգնեցնում։ Սովորողը դժվար է հասկանում ընթերցած նյութը, հատվածը, դժվար է հասկանում արևմտահայերեն խոսքը բառը։ Դա էլ երևի պատճառ է հանդիսանում, որ սովորողը չուզի կարդալ արևմտահայերեն տեքստեր։ Այստեղ ես փորձում եմ կիրառել իմ մեթոդները, որպեսզի հետաքրքրություն առաջացնեմ սովորողների մոտ կարդալու արևմտահայերեն գրականություն։ Փորձում եմ ներկայացնել գրողներից որևէ մեկի կենսագրական, այնպիսի դեպքեր, անձկեր, որոնք հետաքրքրում են ավագ դպրոցի սովորողներին։ Կարդում եմ ստեղծագործություններից, ինքս մեկնաբանում եմ, փոխադրում եմ արևելահայերեն ավելի հասկանալի լինելու համար։ Կազմում եմ արևմտահայ գրողների ցանկ եւ առաջարկում եմ սովորողներին վերցնել իրենց նախընտրած հեղինակը եւ սկսել նախագծային աշխատանքը։ Բաժանվում ենք խմբերի, սովորողների մի մասը աշխատում է կենսագրության, տվյալ հեղինակի կենսագրության շուրջ, մի ուրիշ խումբ սկսում է տեսանյութերի եւ ձայնանյութերի պատրաստման աշխատանքներ անել։ Հաջորդ խումբը կամ անհատ սովորողներ վերլուծություններ են անում, բոլորը աշխատում են բառաներով, արևմտահայերենից փոխադրում են արևելահայերեն։ Երբ հայմը հիվանդը լա, օտար ազգե բժիշկ մը կբերե յուր տունը, առանց գիտնալու, թե հայուցավն հայը կարող է միայն բժշկել, առանց համոզվելու, թե օտարը չէ կարող հայուցավուն դարմանալալ։ Սա մեր մեծանուն գրող, արևմտահայ գրող Հակոբ Պարոնյանի մեծապատիվ մուրացկանները վեպից մի հատված էր։ Այն բացահայտել ենք, երբ գրականության դասի շրջանակում սկսեցինք ուսումնասիրել մեր արևմտահայ գրողներին, մեր մեծ ժառանգության մաս կազմող մարդկանց, իրենց գործերը, եւ կարդալով, վերլուծելով, ծանոթանալով եւ գրողների ստեղծագործություններին եւ իրենց կենսագրությանը մենք իսկապես բացահայտում ենք մեծ բաներ, արդիական թեմաներ, արդիական խոսքեր, ինչպիսին էր նաև այս մեկը։ Արևմտահայերենի դասընթացներին ես եւ իմ դասընկերները միշտ ուսուցանում ենք տարբեր բանաստեղծների ստեղծագործություններ, փորձում ենք փոխադրել արևմտահայերենից արևելահայերեն տարբեր տեքստեր, բանաստեղծություններ, ստեղծագործություններ։ Ես կարող եմ նշել մի քանի հեղինակների, որոնցից է Վահան Թոթովենցը, Դանիել Վարուժանը, Ռուբեն Սևակը եւ այլն։ Ես առանձնացրել եմ մի քանի բառ, որը կարող եմ ձեզ ներկայացնել փոխադրված տարբերակով, որոնցից է բարկողի, որը նշանակում է կոնյակ, երգահան, որը նշանակում է կոմպոզիտոր, գցել, որը նշանակում է ձգել։ Հույլ մնայված, քփունջ մժպիտ, քուրա մի խոսք, թյութեց իմ սիրտ։ Ես կներկայացնեմ Զարհատի ստեղծագործություններից մեկը, որը կոչվում է Անուշապուր։ Կան պապամագար, նվերներ բերեր, տար, չատներ, ծարմը բարձրանար, թիզ, օրեոր, երկինք չհասներ։ Ինչ որ կյանք ասենք, Անուշապուր, ալար ուտեինք, կեր չատներ։ Նախագծերը ամփոփում ենք դասարանում կամ ավելի մեծ լսարանի առջև։ Սովորողներից ոմանք պատրաստում են պրեզենտացիա, որի միջոցով կարողանում են ներկայացնել հանրային իրենց աշխատանքը, որը սովորողներ միայն հրապարակում են բլոգներում, կան սովորողներ, որ տեսագրության կամ ձայնանյութի միջոցով են ներկայացնում իրենց աշխատանքները։ Սովորողների ստեղծած նախագծային աշխատանքները դառնում են ուսումնական նյութեր այլ սովորողների համար։ Գիշերն իջավ, անամ, անհուն, փյուր եղե, ինչ նուրբ անուն, դալ անուրչի այս սուրբ բահուն, ախ, ապրելու երջանկություն։ Կանյանան նավն հերագա, լիչն երազմը է, գա ու չգա, չուրի շշունչն է լոք վգան, շշնչելու երջանկություն, վերն հազար աստղ, վարն հազար լույս, գիսաստվերին մեջ հոգեհույս, կխոսակցին քար, վդակ, պույս, ախ իրերու երջանկություն, ու գցայն է մադուն հստակ, սա ձերունի, ծարերուն դակ, այս քաղցրության մեջ փովանթակ, քարանալու երջանկություն։